ասել։ Տիկին Սարգսյան, ես նիստը վարողի իրավունքով մի հատ հարց եմ ուզում այնուամենայնիվ ձեզ տալ։ Ուզում հասկանալ ձեր այստեղ գալու իմաստը։ Բացատրեմ ինչի եմ հարցնում, որովհետև տեսեք, ակնհայտ է, որ դուք բացասական վերաբերմունք ունեք իշխող խմբակցության նկատմամբ եւ դա չեք թաքցնում։ Ակնհայտ է, որ դուք վիրավորական արտահայտություններ եք արել Հայաստանի Հանրապետության ժողովրդի մի մասի նկատմամբ։ Ձեզ ներկայացնող անձնավորությունը ասում է, որ իրան մեկ է, թե ոնց կքվեարկեն։ Ձեր քննարկման ժամանակ ընդդիմությունը միայն վերջում հայտնվում է դահլիճում և ակնհայտ է, որ իրանց մեկ է։ Ուզում հասկանամ, ինչի եք եկել այստեղ, քաղաքական կարիերա եք ուզում սկսել։ Ես ակնհայտ է ինձ համար, որ ոչ ես, ոչ իմ գործընկերները ձեր առնվազն ելույթից հետո ձեր համար չեն քվեարկելու։ Իմաստը, եթեր գալը ո՞րն էր։ Իմ համար այդքան էլ ակնհայտ չի, որ ոչ մեկ ինձ չի ընտրելու ձեր կուսակցությունից։ Հնարավոր է դուք չեք ընտրելու։ Ես կարծում եմ, որ այդ մարմնում աշխատելու իմ ֆունկցիան ես լավ կիրականացնեմ, դա մասնագիտական գործունեությունն է։ Եվ ես կարծում եմ, որ պետական գործիչը պետք է առաջնորդվի պետության շահերով։ Եթե ես չեմ ընտրվում հանձնաժողովի անդամ, ես չեմ կորցնում ոչինչ, այսպես ասած, ես փաստաբան եմ, ես ունեմ իմ պրակտիկան, ես որոշակի ուղություններով մասնագիտացած փաստաբան եմ և իմ աշխատանքն ունեմ, բայց ես կարծում եմ մեծամտություն թող չհնչի, կկորցնի պետությունը, որովհետև իմ նման մասնագետը չի աշխատի պետական համակարգում և պետությանը օգուտ չի տա։ Ինչ ասեմ, թերևս այդքանը, ես կուզեմ աշխատեմ այդ հանձնաժողովում, որովհետև դա իմ համար շատ կարևոր հոգեհարազատ ոլորտ է, և ես 10 տարի ներդրում եմ ունեցել այդ հանձնաժողովում, բայց եթե չի լինի, ես մյուս դաշտից, որպես փաստաբան աշխատեմ հանձնաժողովի հետ ու հիմա էլ աշխատում եմ։ Եվ կներեք, ձեր հարցը մի բան էլ է մոռացա, եթե ժամանակ ունեմ ասեմ։ Մոռացա, լավ չեմ ասել։ Ասեք, ասեք։ Մոռացա, չէ։ Ստեղ ենք, լի ժամանակ կա, մի րոպե 40 վարկյանք։ Մի պահ մտքիս եկավ, որ մի բան էի մոռացել ու… Լավ, Տիկին Սարգսյան, այնուամենայնիվ, ես արձագանք չունեմ, շնորհակալություն, կարող եք զբաղեցնել ձեր տեղը, եթե ավելացնելու բան չունեք, եթե ունեք, խնդրեմ,